Bağırın kopyon, yes serkin sagrutsyun e vor intertsumem. Tesa vor duk 96-ից 2000 թիվ աշխատել եք ազգային անվտանգության ծառայությունում. Կարո՞ղ եք ներկայացնել կոնկրետ որ ծառայությունում եք ծառայել եւ երբ որ տեղափոխվել եք դատախազություն դուք որպես ազգային անվտանգության աշխատակից եք տեղափոխվել գլխավոր դատախազությունը քին անվտանգության ղեկավար աշխատելու Եվ պահպանում եք ազգային անվտանգության ձեր ծառայողի կարգավիճակը այս պահի դրությամբ։ Սա առաջին հարցը։ Եվ երկրորդը, բազմիցս նշվել է, որ դուք մարսպետ եղած ժամանակ եւ դրանից հետո եւ բրոնզամոլիբդենային կոմբինատում փաստացի ղեկավար լինելով ունեցել եք առնվազն 38 հոգուց բաղկացած անվտանգության աշխատակիցներ, որոնք նախկին ազգային անվտանգության ծառայության աշխատակազում են եղել, մասնավորապես ալֆա խմբում, ճիշտ եմ, ճիշտ են ներկայացված դրանք։ Եվ երբ որ այդ աշխատակիցներին, հա, փաստացի սեփականատեր ազատեցին աշխատանքից, կարո՞ղ եք բացատրեք նրանց մինչ այդ ազատելը որևէ արժեություն եղել է կոմբինատում աշխատանքի տեղավորելու եւ ինչ խնդիր են լուծել։ Հատ բարի, մի փոքրիկ ճշտում, 97-ից 2000-ը, կարող եմ ասել, որ աշխատել եմ հակահետախուզությունում ու դրանից ավել ոչինչ չեմ կարող ասել, ինչ վերաբերվում է այն մյուս հարցին, արդյոք ես պահպանել եմ կարգավիճակը, դա դուք շատ լավ ենթադրում եմ գիտեք, եթե չգիտեք, զարմանդրում եմ, իհարկե ոչ, որովհետև ես զորացրվել եմ ազգային անվտանգության ծառայությունից և տեղափոխվել եմ արդեն, աշխատել եմ աշխատանքի գլխավոր դատախազություն ֆինանսատեսական վարչության որպես սկզբից առաջի կարգի մասնագետ, հետո այնուհետ գլխավոր մասնագետ։ Ինչ վերաբերվում է 38 հոգանոց ցուցակին, իմ համար անհասկանալի է ինչ ցուցակա։ Այո, կոմբինատ ունի անվտանգության դեպարտամենտ, կստացի, որի ղեկավարը հենց այսօր կալանքի տակ է գտնվում ու անհասկանալի պատճառներով, բայց ալֆա ջոկատից այդպես ասած, դա ջոկատ չի, դա նախկին, այո, ինքը կստացի ակունքներում էր կանգնած, այդ բաց ստեղծողներից մեկն է Գասպարյան Արամը, որին ապորին կերպով խուզարկելով աշխատասենյակը, ինչ որ իրանց դե այսօրվա իրականություններին համապատասխան ինչի գլխիդ գլխակ չկա մոտարապես այս բանով, երեք որոնք կալանքը երկարացրեցին երկու ամսով։ Այո, կա դեպարտամենտ, որտեղ ընդեղ և նախկին աշխատողներ կան ԱԱՑ-ի ոչ միայն ձեր նշանակված ստորաբաժանումից, այլ նաև այլ կառույցներից, որպեսզի դա իրանք մասնագիտական գործողություն են կատարում, ապահովում են անվտանգությունը և կոմբինատի, և պոչատարների, ֆիզիկական անվտանգության մասին է խոսքը։ Արձագանք, ծրվել եք, նոր գնացել եք դատախազություն աշխատանքի, հասկանալի է։ Ձեր ուղղաթիրը կա։ Ինչպես։ Ուղղաթիրը ձեր կա, մեկն է, երկուսն է։ Ես ուղղաթիր չունեմ, պարոն Քոչարյան։ Այն ուղղաթիրը։ Արգելի գործընկերներ, սա կներեք, հա։ Խնդրում եմ տվեք ամբողջ հարցը և պարոն Հակոբյան։ Այն ուղղաթիրը, որի մասին խոսվում էր, կարո՞ղ եք ասել 44 օրյա պատերազմի ընթացքում մեր զինված ուժերի համար օգտակար եղավ, ասենք Սիսիանից ենթադրենք, հոսպիտալից, վիրավորներ կարողացավ տեղափոխի դեպի Երևան։ Պարոն Քոչարյան, ձեր հարցը ուղղաթիրը ինչ եղավ, իմ պատասխան, ես երբևիցե չեմ ունեցել ուղղաթիր։ Դա պաշտպանության բանակի ուղղաթիրն է եղել, որը մեր համագործակցության ընթացքում, թե որ չեմ կարող փակուկա ձեր բացեմ, պայմանագրի նաև շնորհիվ կատարում էր 1-1 մեր ընտրանքը և մեզ տեղափոխում էր Կապանից Երևան։ Այդ ուղղաթիրի հարցը հետո ուղեք սեփականատերերին։